հիմնական զեկուցող անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան համեցեք։ Մեծ արգո ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, այս երկու փոխկապակցած հարցերը քննարկելուց կարևոր մտավախություններից մեկը այն էր, որ մենք ձևավորում ենք ավելի ուժեղ գործադիր իշխանություն և հիմնական քննադատությունները մեր հանդեպ այն էր, որ գործադիր իշխանությանը, այսպես ասած, լայն լիազորություններ ենք տալիս, որը մտահոգություններ է առաջացնում, և այստեղ գալիս է ժողովրդավարության ամենակարևոր փիլիսոփայական հարցերից մեկը, թե ինչքան պետք է այսպես կոչված մեծ կամ մեծ լիազորություն ունենա գործադիր իշխանությունը, և որն է այդ լիազորությունները չչարաշահելու հիմնական աղբյուրները։ Ես անցած անգամ դրա մասին խոսել եմ, որ ամենակարևոր և սկզբունքային ինստիտուտը, որը սահմանափակում է այս չարաշահումը, դա ազատ արդար ընտրություններն են, և ազատ արդար ընտրություններն են հնարավորություն տալիս գործադրին ունենալ բարձր պատասխանատվություն և ինչպես նաև օգտագործել իշխանությունը տրամաբանության և լիազորության շրջանակներում, բայց կա նաև մի շարք այլ գործիքներ, որոնք կարելի է օգտագործել, և այստեղ շատ կարևոր դերակատարություն ունի ընդդիմությունը։ Այս կարոցները լինելու են վարչապետին ենթակա մարմին, և ընդդիմությունը որպես խորհրդարանական երկրում ֆունկցիոնալ կարևոր կարողություն ունեցող ինստիտուտ կարող է վերահսկողություն ունենալ, կարող է օգտագործել իր կարողությունները կառավարության հետ հարց ու պատասխանից սկսած մինչև այլ գործիքներ կիրառելով, բայց այստեղ նաև կարևոր դեր ունեն մնացած այլ ինստիտուտները, որոնք և վերահսկողության և այլ կարողություններ ունեն ընդհանրապես գործադիրի նկատմամբ, և ժողովրդավարական երկրներում հիմնական այս հարցադրման լուծումը հենց ժողովրդավարական ինստիտուտների աշխատելու ունակությունն է, և ուզում եմ ստեղ չթերագնահատել ընդդիմության դերը, ասել, որ ընդդիմությունը հիմնարար դեր ունի, և ընդդիմությունը ազգային ժողով գալով, ընդդիմությունը հարցեր բարձրացնելով կարող է իր ներդրում ունենալ, բայց կա նաև մեդիայի դերը, և Հայաստանը այդ առումով յուրահատուկ չէ, բազմաթիվ մեդիաներ, բազմաթիվ լրատվամիջոցներ հենց ընդդիմության վերահսկողության տակ են կամ անմիջապես ղեկավարման տակ են, և ընդդիմություն ունի կարողություններ մեդիան օգտագործելով ոչ այն ձևով, որով հիմա օգտագործում է, այլ հիմնարար հետաքննություններ կատարելով, հնարավորինս ինֆորմացիան օբյեկտիվ վերլուծելով և հանրությանը ներկայացնելով, և ժողովրդավարությունը դա մեկանգամյա գործընթաց չի, դա շարունակական գործընթաց է, և հնարավորություն կա այստեղ լուծումներ գտնելու։ Արտաքին հետախուզության մասով ևս մենք արդյունավետ քննարկում ենք ունեցել պաշտպանության և անվտանգության հանձնաժողովում, որոշակի փոփոխությունների ենք ենթարկել օրենք ազգային ժողովի ներկայացրած առաջարկությունների հիման վրա։ Նշեմ, որ ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի ներկայացրած առաջարկություններն են ծառայությունում պաշտոնի նշանակմանը ներկայացվող պահանջների թվում լրամշակվել է համապատասխան դրույթն այն մասին, որ ծառայությունը չի կարող անցնել այն քաղաքացին, ով դատապարտվել է դիտավորյալ հանցագործություն կատարելու համար, ծառայության ծառայողներին կադրերի ռեզերվում գտնվելու ժամանակահատվածում նրանց զբաղեցրած վերջին պաշտոնի համար սահմանված պաշտոնային դրույքաչափի վճարում առաջին երկու ամիսների փոխարեն լրամշակման արդյունքում կվճարվի 3 ամիսների համար, և ծառայության ծառայողներին կարգապահական պատասխանատվության ենթարկելիս կարգապահական տուժը նախկին խմբագրմամբ նախատեսված 6 ամսվա փոխարեն կնշանակվի, եթե կարգապահական խախտումը հայտնաբերելու օրվանից չի անցել 1 տարի։ Սրանք են հիմնական փոփոխությունները, առաջարկում եմ կոմ քվյարկել,
Ես եւս մեկ անգամ ուզում եմ ասել, որ Հայաստանի անվտանգության կայացման համար այս ինստիտուտը կարևոր դեր է կատարելու, որևէ նշանակություն չունի քաղաքական գործի չէ այս պայն իշխանության մեջ, թե ընդդիմության մեջ։ Երկարաժամկետ կտրվածքով այս ինստիտուտը ծառայելու է Հայաստանի Հանրապետությանը, եւ եթե որևէ քաղաքական գործիչ իրեն երկարաժամկետ պատկերացնում է իշխանության մեջ, ապա շատ մեծ կարևորություն պետք է տա այս ինստիտուտի կայացմանը, եւ այդ էր նաեւ պատճառը, որ ակնկալում ենք ավելի շահագրգիր քննարկում նաեւ ընդդիմության կողմից։ Շնորհակալություն։ Առաջարկ է ներկայացրել պատգամավոր Արմեն Խաչատրյան, եթե պարոն Խաչատրյանը հարց ունի, խնդրեմ, եթե չէ, դուք հարակից զեկուցող եք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն Խաչատրյան, համեցեք որպես հարակից զեկուցող